Și nu acălțun mețargo varcea pe targeli gorți în Kirner, ora garchi era sunie chiort harță, vara cear cum e ieri cu azar xan mectfacani septembrie xani, aș hata ca în ora, te va pohel xan mectfacani septembrie xan hing și apat ora, aș hata ca în ora te va pohel masin care varcea în vorășman, n-a hăgățin tunum, paimon albațe, haestani harapețan, ancahțan, era sunamia chiar tov, ca cățineri, hangriste, gazma kerpelu, anrajești țamp. Կառավարության սույն որոշման նախագծի ընդունում բխում է Հայաստանի Հանրապետության տոներ և հիշատակի օրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 19-րդ հոդվածից, խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, այս հարցի համատեքստում մի նրբության վրա եմ ուզում մեր ուշադրությունը հրավիրել։ Իհարկե, այս տարի Հայաստանի Հանրապետության անկախության 30-ամյակն է և մեզ հայտնի հանգամանքների բերումով մեր տրամադրությունը տոնական համարել չի կարելի, բայց մենք որոշում ենք կայացրել, որ Հայաստանի Հանրապետության անկախության 30-րդ տարեդարձը պետք է պատշաճ ձևով նշվի և ուզում եմ ասել, որ սեպտեմբերի 21-ին Երևանի Հանրապետության հրապարակում տեղի ունենալու մասշտաբային և գունագեղ տոնակատարություն և այդ տոնակատարությունը իհարկե առաջին հերթին նվիրված է լինելու Հայաստանի անկախության, անվտանգության, ինքնիշխանության և Արցախի համար իրենց կյանքը զոհած մեր նահատակների հիշատակին։ Եվ այս փոփոխությունն էլ արված է նրա համար, որպեսզի Հայաստանի անկախության 30-ամյակի առիթով մենք փաստորեն ունենում ենք 4 անընդմեջ ոչ աշխատանքային օր, և այս որոշումը այսպիսի համատեքստ ունի, և կարծում եմ, որ ճիշտ է նման որոշմամբ և նման տրամաբանությամբ առաջ շարժվելը։ Եթե դիտարկումներ չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարցը։